այս ծրագիրը իրականացնելու համար մենք հիմք ենք ընդունել մեր մեկ այլ ծրագիր, որ վերջերս ենք ավարտել Եվրոմիության աջակցությամբ, որի ընթացքում ստեղծել ենք հակակոռուպցիոն կոալիցիա, որը բավական ուժեղ է այժմ դարը եւ առաջատար եւ ազդում է հանրային քաղաքականությունների մշակման վրա եւ կառավարության հիմնական գործընկերներից մեկն է դարձել բնագավառում։ Ասեմ միայն, որ մեր թիրախավորված երեք խնդիրները մի մասը լուծվել են, մի մասը լուծվում են, օրինակ ապօրինի հարստացման քրեականացումը, դա մեր նախաձեռնությունն է, որը արդեն օրենքի տեսք է ստացել, նախագահ ստորագրել է եւ հուլիսի 1-ից ուժի մեջ կմտնի։ Երկրորդը հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծումն է, նախագահի կողմից կաշխատանքային խումբ եւ առաջիկա ամսում վերջնական մոդելը կներկայացնի արդեն կառավարություն եւ օրենքի նախագծով դա կընդունվի, մինչև ապօրինի հարստացման քրեականացման օրենքի գործարկումը, եւ երրորդը դա ազդարարների իրավունքների պաշտպանության խնդիրն է, որը նույնպես կառավարության հետ համատեղ մենք այժմ օրենքի նախագիծն ենք մշակում եւ շուտով այն կմտնի կառավարություն հաստատվելու եւ ազգային ժողով ուղարկվելու։ Սա մեր կոալիցիայի կողմից վերանված խնդիրներն են, որը բարձրացվել է կառավարություն, եւ այստեղ հաջողության գաղտնիքը այն է, որ մենք կարողացել ենք տրամադրել փորձագիտական այնպիսի ներուժ, որը բավարարում է նաև կառավարության պահանջներ, այսինքն որակյալ փորձագիտական գործ է արվել։ Այժմ մենք գիտենք, որ հասական կազմակերպությունների խնդիրը ոչ միայն բացերը արտահայտելն է, բարձրաձայնելն է տարբեր ոլորտների, այլ նաև այդ բացերին ուղղված լուծումներ առաջարկելը, եւ ինչու՞ չէ, եթե ունեն հնարավորություններ նաև օգնել կառավարությանը եւ պետության, որպեսզի այդ բացերը հաղթահարեն։ Իսկ օգնությունը նաև պետք է լինի այդ որակյալ փորձագիտական ուրեմն օժանդակությամբ, և մենք փորձելու ենք այս ծրագրի շրջանակներում հենց այդ խնդիրները լուծենք, որպեսզի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների այդ կարողությունները այնպես զարգացնենք, որպեսզի նրանք ոլորտային լուրջ գործընկերներ դառնան։ Սա է մեր ծրագրի, այսպես կարճ ասեմ, հիմնական խնդիրները, և միակ նաև խնդիր կա, որը ցանկանում եմ բարձրաձայնել, դա այն է, որ մենք ընդհանրապես անկեղծ էլ ես ասեմ, միշտ թերահավատ ենք հասական կազմակերպությունների ներուժի, հասական կազմակերպությունները թերահավատ են պետական մարմինների, հա, պաշտոնատար անձանց նկատմամբ։ Մեր խնդիրն է, որպեսզի մեր ձեսնենք այդ թերահավատությունը վերացնենք, որքան հնարավոր է գոնե 9 ոլորտներում ու որոշ դիմերում, որպեսզի հանրությունը եւ պետական իշխանությունը գործեն մեկ հանրային շահի սպասարկման տրամաբանության մեջ, և վստահ եմ, որ մենք այդտեղ լուրջ արդյունքներ ունենք։ Եկեք շրջանառենք, շատ շնորհակալություն, շրջանառենք, հա, ուղարկենք հարցակերպիկները, տեսնենք եւ ուրախ կլինենք, եթե ընտրությունը կատարեք նաեւ ցուցակի մեջ ներառեք նաեւ նախարարությունը։